Պաղեստին ամետ միջազգային միասնություն շարժում կազմակերպության կողմից հրապարակված տեսանյութը, որի իսկություն Ամերիկայի ձայնը չի կարողացել հաստատել, լայն տարածում է գտել սոցիալական մեդիայի կայքերում։ Դրանում պատկերված է, թե ինչպես պաղեստինցի մի երիտասարդ փրկարարական ծառայության աշխատողների հետ միասին որոնում է իր ընտանիքը, ապա գնդակահարվում իսրայելցի դիպուկահարի կողմից։ Գազայում շարունակվող պատերազմը առաջինը չէ այստեղ բնակվող պաղեստինցիների համար։ Այն սակայն առաջինն է, երբ պաղեստինցիների ձայնը լսելի է դարձել սոցիալական մեդիայի կայքերում։ Թվիտերում նախկինում շատ իսրայելցիներ կային, սակայն այս անգամ նույն կայքում կան բազմաթիվ պաղեստինցիներ։ Նման բան մինչ այժմ տեղի չէր ունեցել, ասում է նոր Ամերիկա հիմնադրամից Լիզա Գոլդմանը։ Պաղեստինամետ Երուսաղեմ հիմնադրամի գործադիր տնօրեն Յուսեֆ Մունայերը պնդում է, որ տարածաշրջանում լուրերի լուսաբանումը նախկինում իսրայելամետ է եղել, սակայն պաղեստինցիների ակտիվ մասնակցությունը սոցիալական մեդիայում փոփոխություններ է առաջացնում լրատվության ոլորտում։ Տեղեկատվական շուկան ստիպում է լրատվամիջոցներին տեղեկությունները ներկայացնել առավել ժողովրդավարական եղանակով, ասում են նա։ Հանրային դիվանագիտության առումով սոցիալական մեդիան և ավանդական լրատվամիջոցները հավասարազոր են, ասում է Վաշինգտոնում Իսրայելի դեսպանության թվային տեխնոլոգիաների գծով տնօրեն Ջեդ Շեյնը։ Նա սակայն զգուշացնում է, որ սոցիալական մեդիան իրականում ճշգրիտ չի ներկայացնում հասարակության կարծիքը։ Մեկնաբանություններ և արձագանքներ հաճախակի հրապարակում են ծայրահեղ հայացքների հարող մարդիկ, ասում է Շեյնը։ Չնայած սոցիալական մեդիան մեծ ժողովրդականություն է վայելում, սակայն դրա արդյունավետությունը ներկայիս հակամարտության ընթացքում դեռևս չի ենթարկվել գիտական վերլուծության։ Որոշ փորձագետներ պնդում են, որ տեղերում դեպքերի ավանդական լուսաբանումը իրականում առավել մեծ ազդեցություն ունի։ Արաբերենի տիրապետող բազմաթիվ լրագրողներ արդեն բավականին երկար ժամանակ են աշխատում տարածաշրջանում և շատ լավ են ճանաչում Գազան, ասում է Լիզա Գոլդմանը։ Բացի այդ, աշխարհում մարդկանց մեծ ամասնությունը լուրերին դեռևս ծանոթանում է ավանդական լրատվամիջոցներից։ Արմեն Հովհաննիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։